Լույս բարեսելի հեռուստադիտողներ, այո, աշխատանքային շաբաթը արդեն սկսված է եւ կենտրոն հեռուստաընկերության ուղի եթերում ես եւ Լիան ձեզ ասում ենք բարի լույս, մնացեք երկու ժամ մեզ հետ եւ իհարկե կունենանք Խելացի Բովանդակալից հետաքրքիր զրույց, կունենանք համեղ խոհանոց, բայց մինչ Լիայի ողջույնը ես ուզում եմ նաեւ Լիային շնորհավորել 3 մայիսի 28-ն էր, շնորհավորում եմ քեզ, մեզ բոլորիս, մեր ամբողջ ստեղծագործական խմբին եւ իհարկե հայերիս, քանի որ մայիսի 28-ը առաջին հանրապետության ստեղծման եւ իհարկե նաեւ հաղթանակների մենք պետք է չմոռանանք բազում հաղթանակների օրը, շատ կարևոր եւ հետաքրքիր ու պատմական օր է մեզ համար։ Ողջույն։ Ողջույն իմ սիրելի գործընկեր Դավիթ, ողջույն Համլետ ջան։ Ես բարձրացի։ Եվ ողջույն մեր սիրելի հեռուստադիտողներին։ Ես վերջերս նամակ ստացա Արցախից եւ ինձ խնդրեցին, որ ես առանձնահատուկ ասեմ ողջույն սիրելի արցախցիներ։ Բոլորի տավոր եմ աղթում դրական հույզերով լիոր։ Այսօր մայիսի 29-ն է, հաշված 1-2 օրից արդեն ամառը, բայց կարծես թե եղանակային պայմանները չեն խոսում դրա մասին, Դավիթ։ Այո, ոչինչ, եղանակային պայմանները առհասարակ չեն խոսում, իրանք ցույց են տալիս, հիմա ինչ որ ցույց են տալիս։ Ցույց են տալիս, որ դեռ մոտակա 2-3 ամիսը, ինչպես որ զգում ենք, մարտ է։ Դե բայց ամեն դեպքում տաք է եղանակը, այդ գործիքով պետք չէ քան էլ շատ բողոքել, ոչինչ, ինչ է եղել։ Ես բողոքում եմ, որովհետև անձրևները հաճախակ են եւ ինձ համար տաք չէ, ես ինքս սիրում եմ տաք եղանակ, բայց քանի դեռ ես հագնվում եմ գառնանային աշնանային, նշանակում է դեռ ամառային չէ։ Իսկ հիմա դու գառնանային ես հագնված թե աշնանային։ Այս լուքը ես համադրում եմ եւ գառնանը եւ աշնանը, ինքը համարվում է գառնանային աշնանային հավաքածու։ Դե պիջակը հանում ես դառնում է ամառային։ Այո, պիջակը հանում ես դառնում։ Ինքը ունիվերսալ է, հասկանում ես։ Ես հասկանում եմ։ Ըստ տրամադրությանս, քանի որ եղանակը բավականին փոփոխական է եւ երբեք չես կարող իմանալ առավոտյան երևացող եղանակը կշարունակվի օրվա ընթացքում թե ոչ, դրա համար փորձում ենք հագնել ունիվերսալ հագուստ, որը խորհուրդ եմ տալիս բոլորին։ Դե եթե այդպես է, ուրեմն իմացիր, որ այսօր ամսի 29-ին սպասվում է կարճատև անձրև, ամպրոպ, որոշատվածներում հնարավոր է նաեւ կար կոտ օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այս ամեն ինչը իմ սրտով է, քանի որ ցանկացած եղանակ գեղեցիկ է, այնպես որ պետք չի եղանակից բողոքել, շուտով շոկ ամառը լինելու, մենք բոլորս գիտենք թե ինչ է լինելու Երևանում, մենք բոլորս փախչելու ենք Երևանից եւ հով կամ մի քիչ սառը տեղ ենք մանգալու, որպեսզի կարողանանք հանգստանալ։ Այո, Վանաձոր, Սյունիք, որ ասում է փախչել չենք հասկանում, հա, երկրից դուրս գալ եւ այլտեղ վայելել մեր հանգիստը, հանգիստը կարելի է վայելել հենց մեր երկրում, մեր տեսարժան սիրուն բնության գրկում։ Այս 3 տարիների ընթացքում իմ կարծիքով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հասկացան, որ Հայաստանը բավականին գեղեցիկ երկիր է եւ այստեղ բավականին հետաքրքիր տեղեր կան, որտեղ որ կարելի է գնալ, ընտանիքներով վայելել, պատմությանը ծանոթանալ, տարատեսակ գեղեցիկ հին վանքերի, շինությունների հետ ծանոթանալ, մեր հայազգի պատմությանը ծանոթանալ, այնպես որ ինձ թվում է կովիդի ժամանակահատվածը թույլ տվեց կարոտենք, ոչ թե թույլ տվեց կարոտենք, այլ ստիպեց, որպեսզի մենք մեր երկրին ծանոթանանք, այնպես որ, բայց ցավալի է, որ իրականում մեր երկրում կան շատ թաքնված հեքիաթային վայրեր, որոնց մասին գաղափար անգամ չունենք, եւ դա տեսնում ենք համացանցերի միջոցով, երբ տեսնում ենք ինչպես են արշավներ կազմակերպել, այցելել այդ թաքնված վայրերը, բացահայտել եւ մեզ ներկայացրել, իսկ մենք նայելով ասում ենք՝ «Վաո, սենց իրոն տեղեր ունենք մենք»։ Ես դու ինչ ես իմ դերով խոսում, Լիա ջան, այդ արշավները, որ մարդիկ կազմակերպում են, ես գնում եմ, դու ինչի՞ ես գալիս, օրինակ։ Որովհետեւ ինձ չեք հրավիրում։ Բայց դա հրավիրովի չի, դա դու պետքա հասկանաս, ուր ես ուզում գնաս, դու ուզում ես արդյոք գնաս թե չգնաս, որովհետև ես արշավ կազմակերպող չեմ, ես էլ եմ մասնակցում այն։ Չէ, ես նկատի չունեմ սարեր բարձրանալ, դա։ Չէ, սարեր չեմ ես ուզում։ Չէ, ո՞ մենակ սարեր։ Ես գիտեի դու մենակ սարեր ես բարձրանում։ Ոչ։ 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 Լավ։ Ես ձորեր եմ իջնում։ Իջնում ել է։ Հա, բա։ Չես բարձրանում։ Նաև իջնում եմ։ Հասկացա։ Համլետ ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, ինչքան գեղեցիկ խոհանոց։ Մասնակցել արշավների։ Բնականաբար, առանց արշավների չի կարող։ Վերջին արշավը, որի մասնակցել ես, որտեղ է եղել։ 3 Լոռու մարզ, Պաշհապարան, Ապրեզդու, Համլետ։ Բա, ասում ես, ես էլ եմ ունեցել արշավ։ 3 Դուբայ, հա։ Չէ, ես Հայաստանում եմ, լավ։ Լավ, Կասկադ։ Արշավ ես ունեցել դեպի Կասկադ։ Չէ, ես իմ տանից Հրաչյա Քոչարից ոդկով Բաղրամյանով իջել եմ կենտրոն, կենտրոնից ոդկով բարձրացել եմ Բաղրամյանով Քոչար։ Եվ ի՞նչ պատմամշակութային վայրեր հայտնաբերեցիր դու քո համար։
ես ունեցա իջեցում եւ բարձրացում։ Փաստորեն հարաբերական բարձրություն ես բարձրացել։ Համլետ ջան, ինչ ունենք այսօր, ինչ խոհանոց է, ինչ ենք պատրաստելու, պատմիր։ Մեծ սիրով պատմեմ։ Այս խոհանոցը կարելի է մի շարք ազգերի վերագրել։ Ամեն մեկի մոտ մի ձևաչափով է անվանումը։ Հայաստանում այն անվանում են այլազան, որը պատրաստել են բանջարեղեններով, բանջարեղենային հիմքով։ Իտալիայում հայտնի է մինեստրոնե, Ֆրանսիայում հայտնի է ռագու, ոչ բարով հարևան պետությունները կոչում են աջապ սանդալ։ Պատրաստման եղանակը պարզ, բաղադրատոմսը շատ պարզ, անհրաժեշտ է ունել ձեռքի տակ այս սեզոնին բնորոշ բանջարեղենների փունջը, որոնք անհրաժեշտ է համապատասխան ձևաչափով մշակել, տապակել բուսայղով, կարաքով, ավելացնել մի փոքր արգանակ և մարմանդ կրակի վրա եփել, որպեսզի ստանալ թանձր սոուսանման զանգված ունեցող ապուրային հիմք ունեցող ուտեստ։ Պատրաստման համար օգտագործելու եմ սող, սխտոր, բուլղարական պղպեղներ, տեղական պղպեղ, դդմիկ, սմբուկ, կանաչի, կանաչ լոբի, ինչպես նաև չերի լոլիկ, կծու պղպեղ, կարտոֆիլ, մի փոքր տոմատի մածուկ, բուսաղ և կարակ։ Ըստ հերթականության բանջարեղենները հերթով տապակելուց հետո կավելացնեմ արգանակը և երկար ժամանակ կեփենք, մոտավորապես 40-ից 50 րոպե։ Մեկ անգամ եւս կհիշեցնես անունը։ Այլազան։ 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 Շատ կարևոր մենք թեմայից խոսացինք, քանի որ Հայաստանի Հանրապետությունում ըստ երևույթի մեր հայրենակիցների 99% այս կերակուրին ասում է աջապ սանդալ, ես չեմ ուզում թաքցնեմ, մեր ընտանիքում էլ է եղել նման բան երևի մինչև 2009-10 թվականը, մինչև որ եղբայրս արդեն շատ լուրջ վեճի բռնկվեց մեզ հետ և ասեց, որ սա այլազանն է, աջապ սանդալը դա հայերեն բառ չէ, մենք առհասարակ պետք է մեր խոսույթից մենք պետք է հանենք օտարածին բառերը, մանավանդ այն երկրների բարերը կամ այն երկրների խոսույթը, որոնք որ մեզ մոտ ավելի շատ զզվանք են առաջացնում։ Հիմա օրինակ աջապ սանդալ բարը հետ այսօր մենք չպետք է օգտագործենք, որովհետև մենք ունենք շատ հետաքրքիր։ Ես կարծում եմ ավելի հեշտ է արտասանել եւ հիշել այլազանը, քան աջապ սանդալը։ Ինչեւ էլ արդեն Լիանը դա արդեն չի կարող արտասանել։ Հա, արդեն համ չեմ կարողանում, համ չեմ ուզում, համ ասելս էլ չի գալիս։ Իրականում ես ուզում եմ ասել, որ իմ ամենասիրելի ուտեստներից է։ Բացի այն, որ միշտ տատիկիցս խնդրում է պատրաստել ամառային տոլման, որը իհարկե այդպես է դուք անվանում, հա։ Ես նաև շատ եմ խնդրել ու շատ սիրել եմ ինքսեր պատրաստեմ այլազանը, վստահ եմ, որ շատ համեղ է ստացվելու, եւ ինձ հետաքրքիր է թե քանի րոպե տևելու ընթացքը պատրաստման, որովհետեւ ինձ մոտ մի փոքր երկար է տևում։ Նայեք, պատրաստման նախապատրաստական փուլը մոտավորապես 15-ից 20 րոպե տևելու, այսինքն մշակելուց հետո բանջարեղենները երբ անցնենք հիմնական գործընթացին, բուն գործողությունը տևելու է մոտավորապես 15 րոպե էլի, այսինքն բանջարեղենները սերտականության տապակել, որից հետո անհրաժեշտ է արգանակն ավելացնել, իսկ արգանակ ավելացնելուց հետո, որպեսզի այն եփի և սոուսանման թանձր զանգվածը ստանանք, մոտավորապես 40 րոպե է տևելու։ Ընդհանուր առմամբ ամբողջ փուլը, սկսած բանջարեղենները լվանալ մաքրելուց մինչև մատուցելը, մոտավորապես ժամ 15 րոպե տևողություն ունեն։ Ես ուզում եմ ասել, որ քանի որ այն սեզոնն է, երբ կա թարմ բանջարեղեն, կարելի է իսկապես պատրաստել այլազանը, որովհետև ավելի համեղ է ստացվում, քան երբ այն պատրաստում են ձմռանը։ Համենայն դեպս ամռանը եւ աշնանը ամենահամեղն է լինում եւ ամենաճիշտ սեզոնն է այլազան պատրաստելու համար։ Ես համաձայն եմ, հենց դրա համար էլ այսօր պատրաստվի այլազան եւ դու կճաշակես։ Հետո կհասկանանք դու ես ավելի համեղ պատրաստում, թե համլետը։ Չէ, ես վստահ եմ, որ համլետի մոտ ավելի համեղ է ստացվում, որովհետեւ դա իր մասնագիտությունն է եւ ավելի շատ է պատրաստել եւ ավելի շատ գաղտնիկներ գիտի օգտագործելու, քան ես, որ արագ-արագ փորձում եմ տանը ինքնուրույն պատրաստել։ Ինչևէ ես հետեւողական կլինեմ եւ կփորձեմ որոշ բաներ քեզանից սովորել։ Շատ լավ, քանի որ մենք ունենք հովանավոր, ես պետք է խնդրեմ Լիան մեր հովանավորի հետ կապված այդ պատասխանատու գործը ես սիրով հիմա կանեմ, Դավիճա։ Աբովյան քաղաքի Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնում շարունակում է 50% զեղչը համակարգչային տոմոգրաֆիայով հետազոտությունների համար։ Բազմաթիվ բուժուարուների խնդրանքով, որն ունի հատուկ բարեգործական նշանակություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Հետազոտվեք մինչև 2023 թվականի մայիսի 30-ը և վճարեք 20,000 դրամ նախկին 40,000 դրամի փոխարեն։ Վաղ հայտնաբերեք ողնաշարի, հոդերի, գխուղեղի, թոքերի, լյարդի, ստամոքսի, ենթաստամոքսային գեղձի, երիկամների, միզաբարկի, սրտի կորոնար անոթների, աորտայի, ստորին վերջույթների անոթների և այլ օրգանների հետ կապված խնդիրները
Եվ կանխարգել եք դրանց ստերացումը։ Շտապեք գրանցվել նախորոք և հետազոտվել այժմ ավելի մաչելի։ Քաղաք Աբովյան, Պիոներական 1, Կոտորակ 1, հեռախոսահամար 099-42-07-40, 098-15-78-47։ Շնորհակալություն քեզ, Լիա։ Առհասարակ դու սիրում ես տունը պատրաստել, թե դու ժամանակ չես ունենում խոհանոցում լինելու։ Չէ, իրականում սուտ կլինի, եթե ասեմ ժամանակ չի լինում, որովհետև զբաղվածությունս այնքան մեծ չի, որ չհասցնեմ, պատրաստում եմ ու հիմնականում սիրով պատրաստում եմ նախաճաշ, չգիտեմ, սիրում եմ նախաճաշել, պատրաստել, երբ ես ինքս եմ հորինում, փորձում եմ իրան սիրուն տեսքի բերել և իհարկե նկարել և ցույց տալ իմ հետևորդներին, սիրում եմ նախաճաշի պրոցեսը։ Լավ, շատ լավ, փաստորեն մենք մի օր կհյուրընկալվենք քեզ և կհասկանանք, թե ինչ համեղ բաներ ես դու պատրաստում, մի որպեսի մեր դրամատրությունը էլ ավելի բարձրանա։ Նաև հնարավորություն տանք արթնացած մարդկանց պատրաստելու երաժշտության ներքո իրենց նախաճաշը։ Այո, մենք հրաշալի երաժշտություն կվայելենք, այնուհետև կվերադառնանք և կշարունակենք այսօրվա մեր երկուշաբթի օրվա եթերը։ Այո, իհարկե, լավ երաժշտությունից հետո միանշանակ դրամատրություններս էլ ավելի է բարձրանում, ավելի շատ ենք արթնանում և իհարկե ուզում ենք եւս մեկ անգամ ասել բարի լույս մեր բոլորին հայրենակիցներին, ովքեր որ նոր են միացել մեզ, հուսով եմ հետաքրքիր եւ բովանդակալից շարունակություն կունենանք մենք։ Եվ քանի որ դու խոսեցիր սկզբում Հայաստանի Հանրապետության մասին, եւս մեկ անգամ փոքրիկ հիշեցում եւ շեշտադրում, որից հետո կդիտենք տեսանյութ։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է 1918 թվականի մայիսի 28-ին, մայիսին տեղի ունեցած Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսեի հերոսամարտերից հետո։ Չնայած առաջին Հանրապետությունը տևել է մինչեւ 1920 թվականը, երկու տարվա կյանք և չնայած կարճ կյանքին առաջին հանրապետության դերը անգնահատելի էր նախ և առաջ հայոց պետականությունը վերականգնելու առումով։ 18 թվականի մայիսի 28-ին Հայաստանի անկախության վերականգնումը հայ ժողովրդի կյանքում ունեցավ ոչ միայն քաղաքական, այլև պատմամշակութային խոշոր նշանակություն, աշխուժացավ հասարակական քաղաքական կյանքը, սկսվեց բուրըն ծաղկում ապրել բարբերական մամուլը, լրագրություն ու ստեղծագործական կյանքը։ Առհասարակ երկար ժամանակահատված պետականություն չունենալուց հետո երևի հայ ազգի և հայկականության կյանքում ամենակարևոր նպատակը, երազանքը դա պետություն ստեղծելն էր և առաջին հանրապետության ստեղծումը, անկախ նրանից քանի ցավոք սրտի երկու տարի տևեց, բայց առաջին հանրապետության ստեղծումը դա շատ կարևոր հոգեբանական պահ էր առհասարակ մեր հայ ազգի համար, մեր պատմության համար։ Եվ իհարկե լավ է լինելու, ես համոզված եմ լավ է լինելու և այս առիթով մայիսի 28-ի հետ կապված մենք տեսանյութ ունենք, ես առաջարկում եմ վայելեք տեսանյութը և շարունակենք։ Եվ փոքրիկ հիշեցում, մեր առաջին վարչապետը եղել է Հովհաննես Քաջասնունին, սիրող տեսանյութը ձեր հեռուստաէկրաններին։ Այո, շատ կարևոր է նման հոլովակները, որոնք որ պատրաստվում են, իմ կարծիքով շատ կարևոր են, քանի որ այս հոլովակները մեզ սթափեցնում են, մեզ ոգևորում են, մեզ ուժ են տալիս և նաև այս հոլովակները մեր պատմությունն են, բոլոր նրանք, ովքեր կարճ հիշողություն ունեն և շատ արագ մոռանում են, թե ինչ է 100 տարի առաջ, 105 տարի առաջ տեղի ունեցել, նման հոլովակները շատ կարևոր են, որպեսզի մարդիկ իրենց հիշողությունը վերականգնեն, ու ես հիմա ցավով եմ ասում, ինչքան տարիները գնում է, ինչքան մարդկությունը զարգանում է, ինչքան Հայաստանի Հանրապետությունը իհարկե այս ամեն ինչի հետ մեկտեղ զարգանում է, բայց մենք նմանատիպ գեղեցիկ տոները սկսում ենք ավելի փոքր շուկով նշել, ինչ որ մի պահի երևի չենք էլ նշելու, ես չգիտեմ, թե այսպես որ գնա, ուր ենք մենք հասնել, օրինակ 3 բացարձակ տոնական տրամադրություն չկար։ Նշույլ անգամ չկար։ Այո, տոնական տրամադրություն չկար և դա շատ լուրջ խնդիր է, որ տոնական տրամադրություն չկար, ես համոզված եմ, որ այդ ոգին էլ տարիներ հետո արդեն մեզ մոտ չի լինի։ Մենք պետք է նմանատիպ շատ կարևոր տոները գեղեցիկ ձևով տոնենք և նաև մեր մարտական և հայրենասիրական ոգին բարձրացնենք։ Իմ կարծիքով սա շատ կարևոր մեսիջ պետք է լինի մեր բոլոր հայրենակիցներին, մեկս մեկիս պետք է ոգևորենք, ասենք, որ բոլոր տոները պետք է տոնել։
Այնուամենայնիվ ես ողջունում եմ բոլոր այն հեռուստաընկերություններին եւ առավոտյան ծրագրերին, ովքեր որ անդրադարձել են եւ շեշտադրում են արել մայիսի 28-ի թեմայով, ես որովհետեւ հետեւողական եմ եղել եւ ուշադիր եւ կարողացել եմ նկատել այն հեռուստաընկերությունների եթերները, որոնք իսկապես անդրադարձել են։ Շնորհակալություն, դա շատ ողջունելի է։ Ես ովքեր չեմ անդրադարձել, հուսով եմ երկրորդ տարի մայիսի 28-ին կանրադառնան, թե չէ մենք կանրադառնանք իրանց միանշանակ։ Քանի որ տեսանյութի մեջ նաև շեշտվում էր Պարուր Սևակի և Աքսել Բակունցի անունը, ես գիտեմ, որ շատ-շատերը, որ հարցնում ես, որ բանաստեղծին է սիրում, բոլորն ասում են Պարուր Սևակին, և բայց շատ քչերը գիտեն, որ ես չընդունեցի, բայց քո ասած ինչ նշանակում, բոլորն ասում են Պարուր Սևակին։ Դե ամենաշատ սիրված և պահանջված բանաստեղծը Պարուր Սևակն է, որքան որ ես կարողացել եմ և հասցրել եմ հարցադրում անել։ Լավ, հիմա փորձեմ իմ սխալ ուղղել, Դավիթ, դու որ բանաստեղծին ես ավելի շատ սիրում և կարդում։ Եթե մեր հայ բանաստեղծներին, եթե մեր հայ բանաստեղծներին միանշանակ Համոսահյան, Հովհաննես Թումանյան չի քննարկվում, ես խոնարհվում եմ, բոլորի առաջ եմ խոնարհվում, Հովհաննես Թումանյան, Չարենց, ես Պարուր Սևակել եմ շատ սիրում, շատ եմ սիրում, բայց որ բոլորը Պարուր Սևակ են կարդում, դա մի ձև չհասկացվեց իմ կողմից։ Ինչ, չէ, ես չասացի բոլորը կարդում են Պարուր Սևակ, արի իրար ճիշտ հասկանանք, և բոլորի ամենասիրելի բանաստեղծը առաջին, հա, առաջին հորիզոնականում Պարուր Սևակն է, գուցե դա տարիքային է, չգիտեմ, երիտասարդները։ Քո սիրելի բանաստեղծը ով է, Պարուր Սևակը։ Ոչ, ես ավելի շատ սիրում եմ Չարենցին։ Դե չէ, ես ուզում եմ հասկանալ դու ինչ-որ թեմայով դեմ ես նրան, որ երիտասարդների 90%-ը առաջնահերթ սիրում է և շատ է կարդում Պարուր Սևակին։ Բացարձակ դեմ չեմ։ Եթե բացարձակ դեմ չես, իսկ ժամանակն է դիտելու տեսահոլովակ։ Շարունակվում է կենտրոնի առավոտը և իհարկե ժամանակն է, որ արդեն մենք մեր տաղավարուն հյուրերին դիմավորենք, ես հիմա կխոսեմ, թե կասեմ, թե ինչ թեմայից են խոսելու, լույս է տեսել Նաերա Քոչարի «Սիրո գույներ» բանաստեղծությունների ժողովածուն, 24 տարի է, ինչ Նաերան ապրում է Գերմանիայում, մեր հյուրը արդեն մեր տաղավարում է, Լիան կներկայացնի։ Սիրով ներկայացնեմ գերմանապնակ հայ բանաստեղծուհի Նաերա Քոչար, բարի առավոտ։ Բարև ձեզ, բարի գալուստ։ Բարի առավոտ եմ աղթում։ Նաերա, որքան հաճախակի եք այցելում Հայաստան և արդյոք միայն գրքի շնորհանդեսի միտքն է, որ ձեզ հրավիրում է այստեղ։ Հայաստան հաճախում եմ գրեթե 3-4 անգամ տարվա ընթացքում, քանի որ արմատներս ինձ ձգում են, ճիշտ է, Գերմանիայում ինձ օտարության մեջ չեմ զգում, քանի որ արդեն 24 տարի է այնտեղ եմ ապրում, սակայն ինչ էլ որ լինի, հայրենիքը ինձ քաշում է, այսինքն ոչ միայն գիրք հրատարակելու հարցն է իմ սրտում, այո, կարոտը իհարկե, ծննդավայրը, հարազատները, հաճախ նմանեցնում եմ ծաղիկների, ասենք եթե սենյակի մեջ ծաղիկներ են ծաղկամանի մեջ դրված, շատ հաճելի ու գեղեցիկ է, լավագույնս եւ լավ են բուրում, ավելի գեղեցիկ է, բայց այդ ծաղիկները ամենաշատը 10 օր կարող են մթնոլորտը դրականով լցնել, դրանից հետո պետք են ավելի շատ պետք են հողն ու արմատները, որպեսզի կարողանաս երկարատև գոյատևես, երկարատև կյանք պարգևես նաև ծաղիկներին և ինքդ քեզ։ Երկրաշարժ, պատերազմ, կորուստ, ցավ, սովի ու ցրտի տարիներ, ինչ հետք են թողել այս իմ նշած իրադարձությունները ձեր կյանքում և ձեր ստեղծագործական կյանքում։ Դուք նշեցիք ցավի հետ կապված բաներ, ցավը իմ կարծիքով կարևոր է մեր կյանքում, որպեսզի մենք կարողանանք լիակատար դառնանք այն, ինչ կանք։ Այդ ամենից ելնելով ես դարձել եմ այն, ինչ այսօր ես կամ, ու երբ հայելու մեջ նայում եմ, ես սիրում եմ ինձ, ճիշտ է, ապրել եմ նմանատիպ բաներ, ինչ որ նշեցիք, երկրաշարժ, պատերազմի տարիներ։ Այդ ամենը տեսել եք, ապրել եք, անցել եք դրանց միջով, զգացել եք, դրա համար այդ ցավն է, որ փորձել եք նկարագրել այն գրքում, որը որ ձեր առաջին լույս տեսած աշխատանքն էր, ցավից այն կողմ։ Այո, նաև առաջին գրքում տարբեր ցավեր են, կարելի այդպես ասել, ցավի տարբեր գույներ են նշվում, ու ինչպես տեսնում ենք նկարի վրա ընկճված կնոջ կերպար է, որը իրենից ավելի ուժեղ ձեռքով կաշկանդված է,
ու իրեն պաշտպանող էություն է, բայց կնոջ կերպարը նաև ցույց է տալիս ծաղկաթերթերի միջոցով, որ դառնությունից ու ցավից ելնելով չի դառնացել կամ չի անիծել, այլ սկսել է օրհնել։ Ինձ թվում է կարևոր է, երբ մենք ցավի միջով ենք անցնում, տեսնենք լավը, դրականը մեր կյանքում ու պատվով անցնենք ցավը, դա կարելի ասել նաև ուղերձ է իմ գրքերի միջոցով, որպես ուղերձ նաև տալիս եմ իմ ընթերցողին կամ հանրությանը, որ որքան էլ դժվար լինի կյանքում, որքան տարբեր տեսակի ցավեր էլ մենք զգանք կամ դժվարություններ, մենք կարող ենք դա օգտագործել, դա մի հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք ինքներս մեզ ճանաչել ու ամրապնդվել ու վերջում ցավից այն կողմ հաղթանակած հնարավորություն կա կանգնելու։ Ու երբ անցնում ենք ցավը պատվով, ցավից այն կողմ տեսնում ենք սեր ու սիրո գույներ։ Սիրո գույներ ենք տեսնում։ Փաստորեն սիրո գույները նվիրված է Հովհաննես Թումանյանի մահվան 100-րդ տարելիցին, հասկացանք։ Հիմա նախ առաջինը գիրքը լույս է տեսել Հայաստանի Հանրապետությունում, այստեղ է տպագրվել։ Այո, դա ինձ համար կարևոր էր, երկու գիրքն էլ Հայաստանի Հանրապետությունում։ Դեռ այս երկու գիրքն են։ Դեռ։ Շատ լավ։ Իսկ հաջորդը ի՞նչ է լինելու։ Լավ, ցավից այն կողմ, հետո սիրո գույներ։ Պետք է տեսնեմ, ինչ է կյանքը ինձ տալիս։ Ցավը պարտադիր է հաջորդիվ։ Առանց ցավի չի լինի, ինձ թվում է, ստեղծագործելու համար իրականում պետք է զգալ էմոցիաները, կարևոր չի միայն ցավը, նաև սերը ու հենց սիրո գույներ գրքում էլ ցույց եմ տալիս, որ կա ցավից այն կողմ կա մեկ այլ աշխարհ, մեկ այլ կյանքի ու ապրելու որակ, որին կարող ենք հասնել ու իհարկե պետք են էմոցիաներ, որպեսզի կարողանամ գրել։ Դուք գրել եք, սկսել եք գրել 16 տարեկանից եւ ինձ հետաքրքիր է ցավից այն կողմ գրքի մեջ ձեր 16 տարիները ներկայացված են, ամփոփված են։ Հրաշալի հարց տվեցիք։ Ես չեմ նշել իրականում գրքի մեջ, բայց կան առաջին գրքում 10 բանաստեղծություններ, որոնք ես գրել եմ հենց 16 տարեկանում, թեև գրքի մեջ չեմ նշել, որ դրանք որոնք են։ Բայց կան, այո կան, ահա։ Շատ լավ, քանի որ այստեղ մենք ինֆորմացիա ունենք, որ դուք երկու ինստիտուտ եք ավարտել, ուզում եմ հասկանալ ինչ մասնագիտություն ունեք եւ ինչ գործունեությամբ եք զբաղվում, բացի բանաստեղծ լինելը, ինչ գործունեություն եք ծավալում Գերմանիայում։ Ես մասնագիտությամբ ուսուցչուհի եմ ու աշխատում եմ խնդիրներ ունեցող երեխաների հետ, հոգեբանական խնդիրներ, ֆիզիկական խնդիրներ, դժվար դաստիարակվող երեխաներ, ու աշխատանքս թեև ֆիզիկապես ծանր չի, բայց հոգեբանորեն ծանր տարվող աշխատանք է, քանի որ ցավոք սրտի ունեմ նաև աշակերտներ, որոնց դեպի մահ եմ ուղեկցում։ Դուք նաև ունեք օգնին տեսնել դասախոսությունը, որը որ գույր եւ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների հետ աշխատանք է իրենից ներկայացնում։ Այո։ Այդ ծրագիրը Հայաստանում իրականացվում է։ Հայաստանում ես հրավիրված էի դասախոսություններ կարդալու իմ մասնագիտությամբ եւ հարցերի միջոցով հասկացա, որ կարեւոր են նման դասախոսություններ ու երկու անգամ Վանաձորում կարդացի իմ ծննդավայրում, մեկը օգնել ինձ տեսնելն էր, որ ինձ թվում է օգտակար եղավ, իսկ երկրորդ դասախոսությունը նաեւ կապ ուներ կրթական ծրագրի հետ, հաշմանդամություն ունեցող երեխաների հետ։ Շատ լավ։ Շատ բարդ աշխատանք է։ Վանաձորը շատ հետաքրքիր ասացիք, ես ուզում եմ ներողություն շեշտել այս այն փաստը, որ աշխատել երեխաների հետ, հատկապես խնդիր ունեցող, բավականին պատասխանատու եւ բարդ աշխատանք է, եւ դրան զուգահեռ կարողանալ կնոջ կերպարը ներկայացնել գրքում, այն կնոջը, որ անցել է եւ ում ծանոթ են բոլոր ցավերը, անկախ կլինի անձնական թե հասարակական, ես ուզում եմ հասկանալ, ինչպես է տարբերակում մասնագիտությունները եւ նաեւ աշխատանքները, որովհետեւ դա շատ բարդ է։ Այո, ճիշտ եք նկատում, իրականում բարդ է։ Ես այդ ինստիտուտներում սովորելու ընթացքում շատ կարևոր մի բան կար, որը մեզ դասախոսները անընդհատ ասում էին. ուշադիր պիտի լինեք ձեր առողջությանը, առողջ ապրելակերպին, եւ դպրոցից դուրս գալուց, երբ որ դուռը փակում եք, ամեն ինչ մնում է դպրոցում եւ դուք գնում եք տուն։ Դժվար է դա իսկ իրականում կատարածելը, բայց ժամանակի ընթացքում ստացվում է, արդեն 10 տարի է ինչ աշխատում եմ իմ մասնագիտությունով ու որքան որ ինձանից էներգիա է խլում այս
մասնագիտությունը, այնքան էլ ինձ համար ուսուցանելը, կրթելը, այնքան կարևոր են, ավելի շատ դրանից ես ստանում եմ իմ դրական ու իմ էներգիան, այսինքն հավասարակշռված իրավիճակ է ստացվում։ Իհարկե նաև ունեմ իմ հոբիները, որոնք ինձ նաև օգնում են։ Մոտավոր այսպես։ Շատ լավ, քանի որ այստեղ մենք ունենք, որ դուք կրոնի նաև ուսուցչուհի եք, ուզում հասկանամ նաև խոսքը ինչի մասին է, քանի որ Գերմանիայում դուք աշխատում եք հայ երեխաների հետ, որպես կրոնի ուսուցչուհի, թե դուք աշխատում եք այլ ազգի երեխաների հետ, ինչ կրոնի մասին է, այսինքն մեր առաքելական եկեղեցու մասին է առհասարակ, թե։ Ոչ, ես Գերմանիայում աշխատում եմ գերմանական դպրոցում, այնտեղ կան այլ ազգի տարբեր երեխաներ, բացի հայերից, Գերմանիայում շատ քիչ են հայերը, թեև կրոնտա։ Գերմանիայում քիչ են հայերը։ Իմ կարծիքով ավելի քիչ են, քան ֆրանսերը կամ թուրքերը, Գերմանիայում ավելի իհարկե շատ են, բայց բացի այդ կրոնեմ դասավանդել նաև հայկական համայնքում տարիներ շարունակ, իսկ Գերմանիայում իմ մասնագիտությունը որպես կրոնի ուսուցչուհի, դա աստվածաշնչն է, երեխաներին ներկայացնել Աստծուն իր կերպարով և աստվածաշնչը, թեև նաև լինում կա կրթական ծրագրում, նաև իսլամի մասին զրուցել կամ այլ կրոնների, բայց կենտրոնացված է աստվածաշնչի ու Հիսուս Քրիստոսի ու հոր և Սուրբ Հոգու թեմատիկայի վրա։ Իսկ չի խառնվում, այս սաղ ինֆորմացիան չի խառնվում, այսինքն դուք որտեղ որ դասավանդում եք, օրինակ ասենք մի դասասենյակում, չկա որ եւ իսլամի բան են, այսինքն կրողներն են եւ նաեւ քրիստոնեության, այսինքն ո՞նց է ընդհանրապես այս դիալոգը ընթանում երեխաների։ Այո, դա կա, դա կա իմ դասղեկական դասարանում կան շատ երեխաներ, աշակերտներ, որոնք նաեւ իսլամի կրոնին են պատկանում, ես ամեն սեպտեմբերին, երբ իմ պլանը կազմում եմ, զանգահարում եմ հաթաթ ծնողներին և որպես նամակի ձևով էլ ուղարկում եմ և զգուշացնում եմ, որ մենք անցնում ենք կրոնի դաս, այսինքն քրիստոնեություն ավելի շատ ու պետք է նման թեմաներ շոշափվեն ու պահանջում եմ ստորագրություն, քանի որ Գերմանիայում դպրոցը պարտավոր են երեխաները գալ, բոլոր կապ չունի, ու իրենք արդեն ծնողները պարտավորվում են, կարող են իհարկե նաև ասեն մեզ այդքան էլ ձեռք չի տալիս, բայց ստիպված պետք է երեխաները մասնակցեն։ Իսկ այնտեղ խնդիր չի առաջանում, այսինքն հարցեր չի առաջանում, երեխայի համար դա կարող բավականին հոգեբանական մեծ խնդիր առաջացնել, որովհետև խոսում ենք երկու տարբեր բաների մասին, որը որ այս դեպքում մի դասասենյակում, այսինքն փոքր երեխայի համար, որ նոր է ձևավորվում, բազմաթիվ հոգեբանական խնդիրներ կարող առաջանա։ Ես արդեն այդ տեսարանը տեսա, երբ որ կեսը քրիստոնյա են, կեսը իսլամի ավակնոտ են եւ այդպես։ Դա կախված է դասավանդելուց, ու դա մենք սովորում ենք նաեւ դասավանդել, այսինքն ես չեմ գնում նստում, ասում, դե բնականաբար խաչակնքվեք, մենք այսօրվանից քրիստոնյա ենք, ոչ իհարկե։ Ես փորձեմ մի փոքր շեղել թեման, եթե ձեր առաջին գրքում ցավից այն կողմում այնտեղ նկարագրվում է ուժեղ կնոջ կերպար, ես ենթադրում եմ, որ դուք ձեզ եք նկարագրում, որովհետև ուսումնասիրելով ձեր անցած ճանապարհը և ստեղծագործական կյանքը, ես ենթադրում եմ, որ ձեր ուժեղ տեսակն է նկարագրվում ցավից այն կողմ գրքում, ապա սիրո գույներ գրքում հենց հստակ դուք եք, ձեր կյանքն է, ձեր հույզերն են, ձեր մտքերն են, ձեր գույներն են, փիլիսոփայությունն է և նաև գաղափարախոսությունը։ Ես խնդրում եմ մի փոքր բացել երկու կանանց տարբերությունը, ցավից այն կողմ գրքում և սիրո գույները գրքում։ Շնորհակալ եմ այս հարցի համար, ես ինձ համարում եմ ուժեղ կին, արդեն ես եթե կին եմ, ես ինձ համարում եմ, դա արտոնություն է կին լինելը, ու մենք կանայք պետք է այդ արտոնությունից օգտվենք ու կարողանանք մեր դրականն ու մեր ուժը օգտագործել աշխարհ ավելի բարելավելու համար։ Ավելի լավ կլինի այսպես բացատրեմ, երևի նկատել եք, երկու գրքերում էլ ունեմ մի կարևոր հատկություն, երևի կշարունակվի իմ գրքերում, ամեն 10 էջը մեկ գալիս է մի պատկեր, իսկ պատկերի արմատներին գրված են աստվածաշնչյան տողեր, աստվածաշնչյան տողերը կապ չունեն իմ պոեզիայի հետ, բայց կարևոր են իմ կերպարի հետ,
առաջին գրքում ծնծաղիկն էի տեղը գրավել։ Ու ծնծաղիկը ինձ համար ինքը շատ խիզախ ու քաչ ծաղիկ է, ունի խիզախ էություն, եթե կարելի այդպես ասել, քանի որ փետրվարին ինքը սառը հողից ու ոչ բարենպաստ հողից ճղոպրում է դուրս գալ։ Այո, եւ չնայած իր այդ գեղեցկությանն ու ուժին, ինքը խոնար է մնում իր պահվածքով ու նայում է իրեն սնող հողին։ Եվ կան նմանություններ, հա, ծնծաղիկի հետ բնավորության մեջ։ Չհանձնվելու, չվախենալու, պայքարելու, դիմանալու։ Կարելի է այդպես նմանեցնել։ Ինձ համար ծնծաղիկը միշտ իր յուրահատուկ տեղն է ունեցել իր խորհրդանշանական առումով, ու արմատներին գրված են տողեր, որոնք օգնում են ցավից այն կողմ անցնելիս, բայց ոչ թե հենց այնպես Աստված են շրջան գեղեցիկ տողեր են, այլ հենց այս տողերն են ինձ օգնել, որպեսզի ես նորից կանգնեմ իմ ընկած իրավիճակին, քանի որ ինչքան էլ անբարենպաստ լինեն պայմանները, մենք հնարավորություն ունենք կանգնելու։ Իսկ Սիրո գույներ գրքում արդեն իր տեղն է գրավել ցավից այն, հա, Սիրո գույներ, անցած Սիրո գույներին, հա, քեզ մոտ։ Այստեղ նուրն է, ինչպես տեսնում եք։ Ահա, ինչպես առաջին այդյոմ, այո, նուրը։ Ինչու նուրը, քանի որ նուրը ինձ համար առատաձեռն ու առատորեն օշնված միջք է։ Ես ամեն անգամ, երբ նուրը բացում եմ, ես ժպտում եմ։ Ես դա նկատել եմ ու հաճախ մտածում եմ, օրինակ իմ գերմանացի ընկերները այդքան էլ նրի հետ չունեն, այսինքն ծանոթ չի իրենց այդքան էլ այդ միջքը։ Ինչը կնշանակի, երբ առաջին անգամ այն բացեմ, իսկապես ինքը առատորեն տալիս է, տեսքն է առատորեն երևում, ու ես ինձ համարում եմ առատորեն օրհնված, ես եւ համոզված եմ, որ եթե ցավը մենք անցնում ենք պատվով, վերջում մենք առատորեն օրհնվում ենք։ Այստեղ դրված է հենց այդ առատության ու շռայլության Աստծո կողմից տված կերպարը ինձ։ Լորեցիները, դուք ասացիք, ուրախ եք, որ ասացի Վանաձորից եմ։ Այո, այո, իհարկե։ Այո, ես սիրում եմ իմ Վանաձորից լինել, ես ընդհանրապես սիրում եմ իմ հայ լինելը, ու լորեցիները կասեին, Աստված գլխովս դվեր է ածում։ Այո, իհարկե կասեին։ Շատ հետաքրքիր է, ընդհանրապես հայ համայնքի հետ ձեր շփումը ինչքանով է մեծ Գերմանիայում, եւ ձեր գրքերը առհասարակ ինչքանով են հայտնի եւ սիրված Գերմանիայում, եւ վաճառում եք առհասարակ, թե չէ այնտեղ վաճառքն է։ Այո, այնտեղ էլ հայ համայնքից, տարբեր քաղաքներից, թե Բերլինից, թե Մինչենից, թե Նյուրնբերգից, այսինքն տարբեր քաղաքներից, ես ինքս Շտուտգարտից եմ, ու Շտուտգարտում տեղի ունեցավ նաև գրքի շնորհանդես։ Այո, եւ Բերլին էլ եմ հրավիրված այս տարվա մեջ շնորհանդեսի, այնտեղ կլինի, այո։ Շատ լավ, նայրա։ Կարոտը դեպի հայրենիք, հայրենի հող, դասախոսություն օգներ ինձ տեսնել երկու գրքի շնորհանդես, բայց միայն դա չէ, որ զբաղեցնում է ձեզ, միայն դրանք չեն, որ զբաղեցնում են ձեզ մեր երկրում, Հայաստանում, դուք նաև զբաղվում եք բարեգործությամբ, օրինակ, որքանով որ ես եմ տեղյակ, ձեր այցը Սյունիքի մարզ, Խոզնավար գյուղ, կխնդրեմ դուք ինքներդ ներկայացնեք, թե ինչ բարեգործական ծրագրեր եք իրականացնում եւ ինչ ծրագրեր կան, որոնք դեռ պետք է իրականացնեք, եւ ինչով է պայմանավորված ձեր այցը Սյունիք։ Ես երբեք Սյունիքում չեմ եղել, միայն դեպի Արցախ ճանապարհելուց տեսարժան վայրերով եմ անցել, այսինքն բացը լրացնելա պետք անպայման 100%, բայց անցած տարի եղա երկու անգամ այդ բարեգործական աշխատանքների հիման վրա Խոզնավար գյուղում, այնտեղ մի շատ փոքրիկ խաղահրապարակ բացվեց, իսկապես շատ փոքրիկ, բայց դա իմ սրտի ցանկությունն էր։ Ես մի ընկերոջ կողմից խոսակցության ժամանակ լսեցի, որ այնտեղ երեխաները հնարավորություն չունեն խաղալու, ու մի փոքրիկ 13 տարեկան աղջիկ ինչ որ ասել է, որ երազում է իրենք էլ ունենան մի փոքրիկ խաղահրապարակ։ Ես դա ընդհանրապես խոսակցության ընթացքում լսեցի, ու դա
ինձ այնպես հուզեց, ես հիշեցի իմ մանկությունը, իմ անցած տարիները, ու ես համոզված էի, պետք է դա լինի, ու դա եղավ, ու դրանից հետո մենք ես դպրոցում այնտեղ մի սենյակ խնդրեցինք, որտեղ շատ գրքեր տարանք ու փոքրիկ գրադարանի պես բացեցինք, այո, իսկ հիմա շարունակվում է, այլևս չեմ կարող ստոպ տալ, պետք էլ չի, այո, դա պետք է շարունակվի, մի քանի օրից Սյունիք եմ գնալու, մի խումբ, բացը լրացնելու, այո, բացը լրացնելու, մի խումբ երիտասարդների հետ, որոնց անչափ շնորհակալ եմ, որ իրենք էլ այդպես հայրենանվեր ու հայրենասեր են, իմ սիրտը միշտ լցվում է, երբ որ ես Հայաստանում շփվում եմ հայրենասեր մարդկանց հետ, մենք կգնանք Սյունիք, նորից Խոզնավար գյուղ, ու այնտեղ մի փոքր լույս կտանենք ու մի փոքր ուրախություն ու մի փոքր էլ խաղաղություն մեր հայկական ազգագրական պարերի միջոցով։ Հրաշալի է։ Շնորհակալություն։ Ինձ հետաքրքիր է առհասարակ ժամանակակից մեր պոետների հետ ոչ թե համագործակցություն, այլ կապ կա, շփում կա, փորձի փոխանակում կլինի, զրույց կլինի, առհասարակ համացանցի միջոցով, թե Հայաստան գալուն պես, այսպես կապ կա մեր պոետների հետ ժամանակակից։ Երևի կշատանա այդ կապը, հուսով եմ, որ կշատանա, որովհետև ցանկալի է շփվել հայ կոլեգաների հետ, այդքան շատ այդ կապը դեռ չկա, միայն Արթուր Աբաղյանին պետք է նշեմ, ինքը արդի գրող է նաև, իրեն ինքը ինձ առաջին գրքի ժամանակ հուշեց, որտեղ կարող եմ հրատարակել, ինչ-որ ուղություն ցույց տվեց, իր հետ կա կապ մի քիչ, բայց գրքերը արդեն վաճարկ են Հայաստանի գրախանութներում, հասանելի են, կլինեն հասանելի, իսկ ձեռքբերելու համար սիրով կարող են ինձ դիմել ընթերցողները։ Շատ լավ, ձեզ եւի թե համացանցում, հա, սոցարտակներ։ Մենք ուզում ենք ձեզ շնորհակալություն հայտնենք, որ մեզ հյուրընկալվեցիք, հուսով ենք, որ ընթացքում ստեղծագործական շատ բուրը շարունակություն կունենակ և անընդհատ նոր գիրք լույս տեսնելու պես հյուրընկալվեք մեր տաղավարում և հետաքրքիր և բովանդակալի զրույց կունենանք, շնորհակալ ենք առհասարակ, որ հայրենիքում եք, եւս մեկ վերջին կարճ հարցը, սպասվում է, որ առհասարակ կվերադառնաք հայրենիք, թե հլը որ չէ։ Հայրենիք վերադառնալը դա ինձ թվում է հաստատ պիտի լինի, ես ուրիշ ճանապարհ չեմ տեսնում ու քանի գնում է, այդպես եմ ավելի մտածում, բայց եթե մենք ծառ ենք… Մենք մեր հարցի պատասխանը ստացանք։ Պետք է հասունանա, դա պետք է հասունանա։ Ես համոզված եմ, որ կհասունանա, շնորհակալ ենք։ Շնորհակալություն, ձեզ լավորվա շարունակություն, իսկ մենք կմիջվենք գովազդով սիրելի հեռուստադիտող։Շարունակվում է կենտրոնի առավոտը եւ իհարկե մեր հյուրերը տաղավարում են, հիմա ես կասեմ, թե ինչ թեմաներից ենք խոսալու։ Արցախյան պատերազմներին նվիրված Վազգեն Սարգսյանի անվան գրական մրցույթ նախաձեռնություն, որն ուղղված է արժևորելու, լսելի եւ տեսանելի դարձնելու բազում անհատական պատմություններ ու մի ամբողջ ազգի ճակատագրի բեկումնային պահերն ու ցույց տալու այն նույն անհատների ու ազգի անսասան կամքը, քայլելու առաջ շարունակելու ապրել եւ արարել, հիշելով անցյալը, դրա դասերն ու իրական հերոսներին։ Մեր հյուրերը տաղավարում են, Լիա ջան, խնդրում եմ ներկայացրու։ Այո, մեր տաղավարում կամք Վազգեն Սարգսյան գրական մրցույթի ժյուրիի անդամ Ալբերտ Մկրտչյան, կողբ հիմնադրի տնօրեն Մարիա Պետրոսյան եւ նախագծի պատասխանատու Սոնա Վերդյան։ Բարի առավոտ, բարի առավոտ։ Դե պատմեք, պատմեք, ինչի մասին է խոսքը։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Կարծում եմ, սա մեր հասարակության, մեզ համար որպես պետականություն, որպես ազգ, որպես մշակույթի կրողներ կարևոր նախաձեռնություն է, քանի որ նախ գրական նախաձեռնությունը ստեղծվել, քանի որ նախ գրական մրցույթ է, եւ բացի դա նաեւ միտված է այսօր մի փոքր ուշադրության ավելի մեծ կարիք ունեցող համայնքի համար, այսինքն բոլոր այն մարդկանց համար, ովքեր որևէ կերպ առնչվել են պատերազմի հետ, իրենց հետ ավելի սերտ հարաբերությունների մեջ լինելու, իրենց ավելի հասարակությանը մոտ դարձնելու և մեզ էլ որպես հասարակություն ավելի իրենց հետ համատեղ ապրումակցելու հնարավորություն ունենալու նախագիծ է, դրանն է միտված։ Նախագծի հիմքում կանգնած է կողբ հիմնադրամը և մարդական եղբայրություն միաբանությունը, որոնք առնչվելով Ալբերտ Մկրտչյանի ստեղծագործության հետ
իսկ Ալբերտ Մկրտչյանը մասնակիցն է պատերազմի եւ ընդհանրացում նաեւ ստեղծագործել է հրետանավորի օրագիրը, գիրքը, որը հրատարակվել է Անտարեսի հետ համատեղ ջանքերով, դարձավ հիմք այս մրցույթի կայացման հարցում։ 2022 թվականի հոկտեմբերին մրցույթը մեկնարկեց։ Եվ դեռ 1 տարի չկա, որ այն ընթացքի մեջ է։ Ընթացքը սովորաբար այդպես է, մրցույթները մեկնարկում են, տրվում է ժամանակահատված, քանի որ նոր ստեղծագործություններ պետք է ներկայացվեն։ Այստեղ կա հայտերի ընդունման վերջնաժամկետ, որը հուլիսի 1-ն է, եւ սեպտեմբերի 21-ին արդեն կներկայացվեն։ Ովքեր կարող են մասնակցել, ասեք։ Ես ասեմ, որ սեպտեմբերի 21-ին կարող են ներկայացվել արդեն կհրապարակվեն ստեղծագործությունները, որոնք կլինեն հաղթող, իսկ մրցույթին կարող են մասնակցել բոլոր այն մարդիկ, ովքեր անցել են պատերազմով, որևէ կերպ առնչվել են պատերազմի հետ, կլինեն դրանք կամավորներ, կլինեն բժիշկներ, կլինեն ականատեսներ, կլինեն մարդիկ, ովքեր ունեցել են կորուստներ եւ ունեն այն մարդկանց ստեղծագործությունները, որոնք այլևս մեզ հետ չեն, կարող են ներկայացնել։ Այո, բոլոր առումները, բոլոր հնարավորությունները տրված է։ Այստեղ սահմանափակումներ չկան գրական սեռերի առումով, ոճերի առումով, այսինքն եւ վավերագրական ստեղծագործություններ կարող են ներկայացվել եւ գեղարվեստական ստեղծագործություններ եւ ռազմական վերլուծություններ, չափի խնդիր չունենք, այսինքն կարող են երկար եւ կարճ ստեղծագործություններ լինել, իհարկե յուրաքանչյուր ձևաչափի ֆորմատին համապատասխան, հա։ Ես կուզեմ նաեւ գիտեմ, որ հա, գիտեմ, որ աշխատանքները ներկայացվում են ժյուրիի անդամներին, ովքեր տալիս են իրենց գնահատականը, բայց ես փորձում եմ հասկանալ, ինչ հիմունքներով են գնահատում, ինչն են ամենաշատը կարևորում աշխատանքի եւ գնահատման մեջ։ Ժյուրի անդամները ընտրված են այնպես, որ տարբեր գրական ոճերի ներկայացուցիչներ են, տարբեր սերունդների ներկայացուցիչներ են եւ մեծ փորձառություն ունեցող անհատներ են։ Յուրաքանչյուրն իր մոտեցումն է ունենալու, մեկը մշակութային հենքի վրա է հիմնվելու, մյուսի գնահատական ռազմական վերլուծության վրա, դա կախված է թե ստեղծագործողը ով է լինելու, եւ յուրաքանչյուրը, քանի որ իրենք բոլորը պրոֆեսիոնալ են, յուրաքանչյուրի կարծիքը արժեք է մեզ համար ներկայացնում, եւ մենք վստահում ենք իրենցից յուրաքանչյուրին, որովհետեւ բավականին երկար քննարկումներ են եղել ժյուրիի ընտրման հարցում։ Ժյուրի կազմում ներկա է նաեւ Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Այո, ես կուզեի ուրի կազմից նաև Մարիանա խոսես։ Այո, ինչպես Սոնան արդեն նշեց, փորձել ենք այնպիսի ժյուրի կազմ ստեղծել, որ հնարավոր բոլոր ոլորտները փորձեն ծածկել իրենց մասնագիտական փորձով, իրենց հմտություններով, եւ կան ինչպես ռազմական վերլուծության փորձ ունեցող մարդիկ, այնպես պատմաբաններ, գրականագետներ, բանաստեղծներ եւ այլն, եւ ինչպես նաև ճիշտ նշեցիք, Վազգեն Սարգսյանի եղբայրը Արամ Սարգսյանը նույնպես ընդգրված է պատվավոր ժյուրիի կազմում։ Ժյուրիի կազմում է նաև Ալբերտը, ով հենց իր փորձով մասնակցել է ու հենց հանդիսանում է մրցույթի ակունքներում, քանի որ մրցույթը հենց իր ստեղծագործությամբ որոշեցինք մեկնարկել։ Ալբերտը մեզ էր ուղարկել իր հրետանավորի օրագիրը, գիրքը, որ այսօր մեզ հետ է, եւ հրետանավորի օրագիրը կարդալուց, ծանոթանալուց, տեսնելուց թե ինչքան անկեղծ եւ ինչքան բնական է շարադրված իր փորձը, իր վավերագրությունը իր անցած ուղին, Ալբերտը մարտնչել է ջրականում եւ իր ինչի միջով որ անցել է, հանձնել է թղթին եւ բնական, առանց ոչ բնական բարերի փորձել է շարադրել, եւ հենց դա էլ հանդիսացավ այն ակունքը, որից որոշեցինք մեկնարկել մրցույթը, եւ այո, փորձել ենք հնարավոր բոլոր ոլորտները ընդգրկել ժյուրիի կազմում և հնարավորինս փորձել մրցույթը դարձնել հասանելի բոլոր մասնակիցներին, որ այդ պատերազմի ձայնը, պատերազմի մասնակցի ձայնը չմոռացվի, հնչի, դառնա հասարակության սեփականությունը, քանի որ ինչպես շատ է լինում, մասնակիցները որոշակիորեն կարող են ինքնամփոփ դառնալ, փորձել չշփվել հասարակության ավելի լայն զանգվածների հետ, իրենց փորձով չկիցվել, և այս մրցույթը հենց միտված է այդ բացը լրացնելուն, միտված է այդ պատմությունը անհատական հասարակության ու հանրությանը դարձնելուն։ Շատ լավ, իրականում նպատակը պարզ է, շատ կարևոր
գործառույթ է, սա բեր ինչիսկ հաղթողի հետ ինչ հալինում։ Երեք մրցանակային հորիզոնականներ ենք նախատեսել եւ ըստ յուրաքանչյուր հորիզոնականի ապահովատրություն է նաեւ նախատեսված ամեն տեղը գրաված մասնակցի համար եւ նաեւ մտածում ենք, որ եթե ստեղծագործությունը իր բնույթից այնպիսին է, որ իսկապես արժանի է, որ շատ լայն հանրության շրջանակներին հասանելի դառնա, նաեւ հնարավոր է, որ արդյունքում այն տպագրվի ինչպես որ Ալբերտի գիրքն է տպագրվել, այսինքն հասարակայնացման նաև խնդիր է լուծվելու, այո։ Դե իմ կարծիքով, եթե մարդը հասնում է այդտեղ մրցույթին, մասնակցում է եւ հաղթում է, ինքը պետք է արդեն լայն շրջանակների համար տպագրվի, իմ կարծիքն է սա ամեն դեպքում։ Տեսեք, եթե սա լիներ օրինակ մասնագիտական գրական մրցույթ, ես երկու ձեռքով անմիջապես ձեզ հետ համաձայն կլինեի, բայց քանի որ սա մի փոքր ավելի սիրողական բնույթ է գրում, ի նկատի ունեմ ստեղծագործողները, ոչ թե գրական դաշտի ներկայացուցիչներ են, այլ անհատներ են, ովքեր իրենց փորձելու են, սա ավելի շատ հնարավորություն է իրենց մտքերը կիսելու, եթե կա իսկապես շնոր հաշատ որևէ մեկը, իր շնորը բացահայտելու, եւ եթե առնչություն ունենանք այդպիսի հեղինակի հետ, միանշանակ իհարկե համագործակցությունը շարունակական է լինելու։ Իրեւ ես կուզեի նաեւ, քանի որ խոսեցիք ժյուրին ինչպես է գնահատել, մեր ժյուրի անդամներից մեկը մեզ հետ է եւ կարող է իր կարծիքը գնահատել։ Ես ուզում եմ հասկանալ շեշտադրումը ինչի վրա է հիմնականում դնում եւ ինչ հիմունքներով եք տալիս գնահատական ստեղծագործություններին։ Քանի որ ես ինքս էլ հանդիսանում եմ պատերազմի մասնակից, շեշտադրումը դնելու եմ իրատեսության վրա, այսինքն անկեղծության, իրատեսության։ Անկեղծության եւ թե որքանով է պաթոսից, որը մեզ միշտ մատուցվել է պատերազմների հետ կապված, հերու, պաթոսի զուրկ, որքանով է իրատեսական եւ որքանով է նման այն պատերազմի, որը իրականում ենք տեսել ենք։ Ինձ հետաքրքիր է նաեւ հասանելիության մասին խոսեցինք, հա՞։ Ես ենթադրում եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր կունենան աշխատանքներ, բայց գուցե հրատարակման հնարավորություն չկա եւ չեն հասցրել հրատարակել նոր ներկայացման մրցույթին։ Արդյոք կազմակերպությունը օգնում է հրատարակման process-ին, տպագրման process-ին, խմբագրման process-ին, թե ոչ։ Իրականում մրցույթի հենց կանոններից մեկն էլ այն է, որ ստեղծագործությունը չպետք է հրատարակված լինի, այսինքն առաջին անգամ այն պետք է հանրության հասանելի դառնա։ Առաջին անգամ պետք է գրվի, ներկայացվի մեզ էլեկտրոնային տարբերակով, առանց խմբագրության, ինքը պետք է լինի։ Այնուհետև դուք աջակցում եք։ Այո, մենք աջակցենք, որպեսզի երբ որ ժյուրի հարկությամբ այն որևէ մրցանակային տեղ գրավի, արդեն դրանից հետո երբ որ որոշենք հրատարակել գիրքը, արդեն կանցնի այդ ֆորմալ փուլերը, սեփագրման, խմբագրման, էջադրման եւ այլն, բայց հենց ամենասկզբից ակնկալվում է, որ պետք է հենց մտքերը հանձնեն, այսինքն որևէ ֆորմալ հրատարակչական, այսպես ասած, ուղի անցնելը պարտադիր չէ։ Շատ լավ, օրինակ հիմա Ալբերտի այս հրետանավորի օրագիրը, գիրքը ինչքան է տպագրվել քանակությունը եւ առհասարակ եթե սա տպագրվում է, եթե սա մարդկանց կողմից հավանության է արժանանում, սա չպետք է հասարակությունը կարդա եւ հասկանա, թե առհասարակ այն ինչը որ մենք լսել ենք եւ կոնկրետ պատերազմի մասնակցի կողմից ինչ է տեղի ունեցել, այս պատմությունը չպետք է ծանոթանան մարդիկ, սա վաճառվում է այս գիրքը։ Այո, իհարկե։ Տպագրվել է 500 օրինակով, վաճառվում է։ Նու, սկզբնական շրջանում է այդքան տպագրվել, այժմ գրախանութներում հասանելի է, ինչպես նաեւ մեր հիմնադրամի օնլայն գրախանութում է հասանելի, ասեմ թե ինչպես է հնարավոր ձեռք բերել, գուցե հեռուստադիտողը ցանկանա, լիուլի AM հարթակում կողք հիմնադրամը ունի գրադարան և հիմնադրամի կողմից հրատարակված ինչպես Ալբերտի գիրքը, այնպես էլ մյուս բոլոր գրքերը կարող են ձեռք բերել մարդիկ և ինչպես նաև մյուս գրախանութներում էլ ֆիզիկապես կարող են ձեռք բերել և ինքն online հարթակում եւս վաճառվում է։ Այո, online հարթակով հնարավոր է պատվիրել եւ գիրքը անվճար կարաքվի։ Դուք դիտեք, որ online հարթակով վաճառվում։ Այո, եւ անվճար առաքում կա, այսինքն որևէ խոչընդոտ չկա, էլի գիրքը ձեռք բերելու եւ իսկ այս համարյա թե 1 տարվա ընթացքում կարող եք բարձրաձայնել այն գրքերի մասին, որոնք արժանացել են ժյուրիի հավանությանը եւ որոնք պարտադիր են ընթերցմանը։ Այս գրքի մասին արդեն գիտեք։ Մրցույթի կանոնակարգը սովորաբար այսպեսին է. Ստեղծագործությունը գրվում է, ստեղծագործությունները կուտակվում են եւ քանի որ վերջնաժամկետը հայտերի ընդունման հուլիսի 1-ն է, մինչ հուլիսի 1-ը ժյուրի անդամները հասանելիություն ստեղծագործություններին չունեն։ Բոլոր ստեղծագործությունները մեկ տեղ են լինում եւ հետո արդեն ունենում են հնարավորություն ժյուրիի անդամները ուսումնասիրելու իրենց գնահատականը տալու։ Եվ քանի որ կանոնակարգում կա նաեւ կետ, որ ստեղծագործությունը չպետք է հրատարակված լինեն, չպետք է հրապարակված լինեն,
դրանք եւ ոչ հասարակությանը, ոչ ուրի անդամներին հասանելի չեն։ Առաջին անգամ գրված ստեղծագործություններ, որոնք փոխանցվում են ժյուրիին, ադմինիստրատիվ կազմին, եւ հետո արդեն ադմինիստրատիվ կազմը փոխանցում է ժյուրի անդամներին, իրենց էլ ժամանակ տալով, այդ մի քանի ամիս է, 3 ամիս է, ծանոթանան աշխատանքների, ծանոթանալ, արժևորել, գնահատել եւ հետո արդեն մեզ հանձնել իրենց։ Ինչ որ կանոններ կա որոշակի, որ ստեղծագործողը պետք է պահի, օրինակ, չգիտեմ, ասենք քանակության հետ կապված, օրինակ չափի հետ կապված, ասենք ինքը ինչ չափի պետք է լինի, ոչ շատ կարճ, ոչ շատ երկար, չգիտեմ, ասենք պատմվածքը ինչքան պետք է լինի։ Ես քիչ առաջ նշեցի իմ խոսքում, որ սահմանափակումներ, որպես այդպեսին հենց մրցույթի կողմից չեն արվել։ Կարևորը հրատարակված չլինի, լինի անկեղծ, լինի իրապես։ Կարող է դիրք է սկան լինել, կարող է մի քանի։ Եթե դա իր ընտրած ոճին, իր ընտրած ձևաչափի նորմերին համապատասխանում է, այո։ Եթե դա վեբ է, պետք է վեբին համապատասխան ձևաչափը։ Եթե ինչպես ինքը իմանա ձևաչափը որն է։ Դե ես կարծում եմ, որ այսօր համացանց այնքան մեծ հասանելիություն ունի եւ մենք ցանկացած գործ սկսելիս մի փոքր ցանոթացման ընթացք ենք անում, որը մեզ տալիս է մի փոքր գրող ենք դառնում։ Ինչի՞ մի փոքր գրող ենք։ Իրականում ծրագիրը շատ լավն է եւ բավականին մեծ հնարավորություն է տալիս շատ ու շատ ստեղծագործ մարդկանց, ովքեր ունեն ասելիք եւ ունեն ինչ որ իրատեսական պատմություն պատմելու եւ չկա հարթակ կամ հնարավորություն դա ներկայացնելու եւ եղել են մարդիկ, ովքեր ունեցել են աշխատանք, որոնք չեն հասցրել հրատարակել եւ ներկայացնել, այս ծրագիրը թույլ է տալիս այդ գործերը եւս հրատարակելու եւ ճանաչելի դարձնելու։ Նպատակը այս ծրագրի, բացի այս ամենից, կա այլ նպատակ, որը որ շատ կարեւորում եք դուք եւ ավելի հավատարիմ եք հենց այդ նպատակին։ Այս 3 կարևոր համագործակցության արդյունքում ծնվել է այս ծրագիրը, որը ես կարծում եմ, որ եւս մեկ այլ կարևոր նպատակ ունի, քան այս։ Ես կարծում եմ, որ գլխավոր նպատակներից մեկն է, որպես հասարակություն մեզ դարձնելու ավելի առողջ, ունենալու իհարկե գրական հենք, ունենալու իհարկե արդար ճիշտ ժամանակի վավերագրություն, բայց ամենագլխավոր նպատակն է մեզ որպես հասարակություն այսօր ամենադժվարին պահին մեզ համար, որովհետև յուրաքանչյուրս ֆիզիկապես մասնակցելով եւ չմասնակցելով պատերազմին ունենք մեր էմոցիոնալ անկայունություն այս պահին, եւ որպեսի մեր հարաբերությունները պատերազմի ուղիղ մասնակիցների եւ չմասնակիցների հետ ավելի սերտանան, ավելի հաշտվեն, ավելի առողջանան, մենք ունենք անհրաժեշտություն նմանօրինակ հենց մշակութային իրադարձությունների։ Իսկ այս մրցույթը, կարծում եմ, մեր ապաքինման ամենակարճ ճանապարհներից մեկն է։ Ինքը ամենամիայն լինելու, հա՞։ Ես կարծում եմ, որ այս այո, նախատեսում ենք, որ ամենամիա լինի, եւ մի փոքր նախորդ հարցին դրացնելով Սոնային, նաեւ նշեմ, որ մեծ նպատակ է պատերազմի որպես հասարակության շրջանում տեղ ունեցող կարևորագույն իրադարձության հասանելիացում ավելի, քանի որ իհարկե մենք որպես հասարակություն տարբեր փուլերով ենք անցնում, ուղղակի լինում են ժամանակներ, երբ որ մենք ինչ-որ բանից ցնցվում ենք, եւ պատերազմը հենց այդպիսի երևույթներից մեկն է, որտիսի մենք որպես հասարակություն կարողանանք պատրաստ լինել նման ցնցումների ու ավելի ծանոթ լինենք այդ ցնցումներին, շատ կարևոր է, որպեսզի այդ պաթոսից զուրկ տեղեկատվությունը բարբերաբար հասանելի դառնա, որ ամեն անգամ նոր սերունդը չվերաբացահայտի, թե ինչ է պատերազմը, ամենք ավելի որպես հասարակություն պատրաստ լինենք նման երևույթներին։ Այո, նախատեսում ենք, որ ամենամիա կլինի մրցույթը, եթե իհարկե հայտեր լինեն, այսինքն գուցե առաջին տարում, այո, այո, քանի որ գուցե այնակ առաջին տարում բոլորը, ովքեր ինչ-որ բան ունեին գրած, քանի որ վերաբերում է մրցույթը բոլոր 3 արցախյան պատերազմներին, ինչպես նաև ընթացիկ սահմանային բախումներին, այսինքն բոլորը կարող են արդեն իսկ ներկայացնել, եթե հաջորդ տարիներին մարդիկ լինեն, ովքեր ոգեշնչվեն մրցույթից եւ կներկայացնեն հայտեր, իհարկե մրցույթը շարունակական բնույթ կունենա։ Եվ վերջում, հա, մինչեւ հուլիսի 1-ը։ Հարցի պատասխանը ստացա, որը որ պետք է տայ։ Մինչեւ հուլիսի 1-ը, որտեղ եւ ինչպես կարող են ներկայացնել իրենց աշխատանքները եւ դրանով
սահմանափակում։ Էլեկտրոնային փոստի հասցե գործում info@gamp.org եւ այդ gamp.org էլեկտրոնային կայքում էլ ամբողջ ինֆորմացիան հասանելի է։ Անհրաժեշտ է որպեսի մասնակիցը ներկա էլեկտրոնային փոստի միջոցով ուղարկի իր անձահաստատող փաստաթուղթը, ինքնակենսագրական, ինչպես նաեւ ստեղծագործությունը էլեկտրոնային տարբերակով, որից հետո մենք արդեն կապ կհաստատենք իրենց հետ, կտեղեկացնենք, որ ստացել ենք ստեղծագործությունը։ Այո, եւ սեպտեմբեր 21-ին կհրապարակվի հաղթողների անունները ու կպարգևատրվեն հաղթողները։ Մենք ուզում ենք ձեզ շնորհակալություն հայտնել, շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք մեզ, շնորհակալ ենք, որ լավ գործ եք անում, հուսով եմ սա ների համար էլ շնորհակալություն։ Շնորհակալություն, Ալբերտ, քո հերոսության եւ իհարկե ներկայացրած աշխատանքի համար։ Ես կարծում եմ շատ մեծ կարեւորություն եւ նշանակություն ունենա այս գիրքը շատ ու շատ մարդկանց համար, իսկ ձեր կազմակերպության այս լավ նախաձեռնությանը մենք մաղթում ենք կանաչ ճանապարհ եւ նորանոր լավ տաղանների բացահայտում։ Շնորհակալ եմ։ Իսկ մեր եթերում գովաստ կլինի եւ իհարկե կվերադառնանք եւ կշարունակենք։ Սիրառատ առավոտ է բոլորիս մոտ, նույնիսկ երաժշտությունը ու տեսահոլովակը, երգի բառերը անգամ եղանակը քո տրամադրությունը չկարեցավ։ Եվս խոսում են սիրո մասին, եղանակը սիրո մասին չի խոսում, ես չեմ սիրում անձրևոտ եղանակ, եթե անձրևոտ եղանակ, կապատանը ռոմանտիկ է անձրևոտ եղանակ։ Ես այդ հնդկական ռոմանտիզմը երբեք չեմ հասկացել։ Այո, այդ հնդկական ռոմանտիկանը, չէ՞, որ անձրև է գալիս, պարում են, սեր են խոստովանում, ես այդ ամեն ինչը չեմ ընդունում, չեմ սիրում։ Ես դեմ եմ։ Ես այդքան էլ համաձայն չեմ, որ միայն հնդկական։ Համենայն դեպս երբևէ ես փորձ չեմ ունեցել Երևանում անձրևի ներքո ռոմանտիկա զգալ։ Դու դեռ երիտասարդ ես, ինձ թվում է դու այդ զգացողությունը ունես։ Շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, իմ սիրելի գործընկեր։ Ես ուզում էի ասել, որ հրաշալի երգեր, սիրառատ երգեր, մեզ մոտ էր սիրառատ առավոտ է։ Մենք այդ ընթացքում շփվում էինք, պարում էինք, այո, որովհետև մեր տրամադրությունը բարձր է եւ փորձում ենք այս բարձր տրամադրությունը փոխանցել մեր անձնակազմին, մեր օպերատորներին, ովքեր տեսախցիկներից այն կողմ դիմանում են մեզ եւ աշխատում են մեզ հետ, հեռուստադիտողներին եւ առհասարակ թող բոլորը լինեն ուրախ, սիրված և իհարկե սիրառատ տրամադրություն։ Այո, եկեք խմենք մեր ժողովրդի կենացը։ Շատ լավ, այստեղ մենք հետաքրքիր տեսանյութ ունենք քարտաշարքից, այստեղ ամերիկյան ողբերգություն է, ինձ հետաքրքիր է, թե ինչի մասին է խոսքը։ Որ ողբերգության մասին է խոսքը։ Տեսանյութը խնդրեմ։ Ոչին փոքրիկ ընթերցող։ Այսօր անդրադառնալու եմ ամերիկյան ողբերգությանը։ Ամերիկյան ողբերգությունը ամերիկացի գրող Թեոդոր Դրայզերի վեպն է, որը հրատարակվել է 1925 թվականին։ Այն համարվում է 20-րդ դարի լավագույն անգլերեն արձակ ստեղծագործություններից մեկը։ 1906 թվականին Չեստեր Ջիլետի կողմից իր ընկերուհու սպանության վրա է հիմնված։ 1926 թվականին ներկայացում է բամադրվել, որի հեղինակը հենց եղել է գրողը։ Թեոդոր Դրայզերը ամերիկյան քննադատական ռեալիզմի խոշորագույն ներկայացուցիչներից մեկն է։ Վեպում Դրայզերը նորովի է ներկայացնում մարդու կյանքի դառնություններն ու դժբախտությունները, որոնք այդքան հոգեհարազատ էին իրեն։ 1953 թվականին գիրքը հայերեն է թարգմանվել։ Կարդա։ Շնորհակալություն մեր սիրուն փոքրիկ Լուսին։ Այո, այո, հրաշք է Լուսին, բայց այստեղ քանի որ հիմա բամբասելու ժամանակն է։ Դուք սուրջ ունեք, Դավիթ Բամբասյան։ Այո, ես մի քիչ սուրջ ունեմ։ Ես ասեմ, շատ հետաքրքիր, բավականին հետաքրքիր նյութ ունենք այստեղ, որը որ կարելի է քննարկել։ 500 միլիոն դոլարի հարց կա։ Այո, 500, բացի 500 միլիոն դոլար, այստեղ բավականին հետաքրքիր եւ բավականին ուշացված վեճի մասին է խոսքը։ Դատավորը մտադիր է մերժել Ռոմեո եւ Ջուլիետ ֆիլմի աստղերի 500 միլիոն դոլարի հայցը։ Hollywood Reporter պարբերականը գրում է, որ Paramount կինոստուդիան ըստ երևույթին ստիպված չի լինի բախվել դատական գործին, որը մեղադրում է ստուդիայի աշխատակիցներին սեռական շահագործման ենթարկելու համար, նա ինչ հետաքրքիր է։ Խոսքը մասնավորապես 1968 թվականին նկարահանված Ռոմեո և Ջուլիետ ֆիլմի մասին է, որում առկա են մերկ տեսարաններ։ Դերասաններ Օլիվիա Հասին և Լեոնարդ Ուայթինգը նկարահանումների ժամանակ եղել են համապատասխանաբար 16 և 17 տարեկան։ Անգլիացի դերասանները, որոնք արդեն 70 տարեկան են, պնդում են, որ ֆիլմի ռեժիսոր Ֆրանկո
Զեֆելինին պարտադրել է մեկ տեսարանների արկայությունը, չնայած ավելի վաղ արված հավաստիացումներին, որ դրանք պարտադիր չեն լինի։ Նրանք պահանջում են $500 միլիոն փոխհատուցում, սակայն դատավորը հայտնել է, որ մեղադրանքը խեղաթյուրում է ֆիլմը։ Բավականին հետաքրքիր է, ուզում հասկանամ, դերասանները 70 տարեկանում նոր հասկացան, որ իրենք այն ժամանակ փոքր են եղել, որ հիմա են հայց ներկայացել, որովհետև ֆիլմը 1968 թվականին է նկարահանված։ Ես կարծում եմ, դերասանի հայցը չէր, դա ռեժիսորի հայցն էր, եւ փորձում էր ուղղակի հասկանալ, կստացվի թե ոչ, եւ ինչպես հասկացանք, չստացվեց, դրա մասին պետք էր մտածել ավելի վաղ, երկաթը տակտակ են ծեծում, ինչևէ։ Անցնեմ հաջորդ բամբասանքին։ Նիկոլաս Քեջն իրականացրել է երազանքը նոր ֆլեշում մարմնավորելով Սուպերմենին։ Ռեժիսոր Անդրեաս Մուսկետին դերասան Նիկոլաս Քեջին Սուպերմենի էպիզոդիկ դեր է տվել ֆլեշում։ Ռեժիսորի խոսքով ինքը վարձել է արտիստին Սուպերմենին մարմնավորելու համար, քանի որ նա սուպերհերոսի եւ ընդհանրապես կոմիքսների մեծ սիրահար է։ Մուսկետին ընդգծել է, որ իր հերթին միշտ երազել է աշխատել Քեջի հետ։ Իսկ ինչ դեր ծրա բամբասանքը, բոլորը ուրախ են, բոլորը գումար աշխատեցին եւ նկարահանեցին։ Մենք շատ ուրախ ենք, որ ցանկացած մարդու երազանքը մի օր իրականանում է, անկախ նրանից դա կլինի Դավիթ Լիան թե Քեջը։ Ու շատ ուժեղ էր, թե Ռոբերտ Դենյորոն, այստեղ պետք է ասվեր։ Կարևորը որ այդքան էլ ճիշտ։ Այդքան էլ ճիշտ, կարևորը որ երազանքները իրականանան եւ բոլորը լինեն գող ու երջանիկ։ Իսկ դու սիրում ես Նիկոլաս Քեջին։ Սիրում եմ, որ ասեմ շատ-շատ եմ սիրում, սուտ կլինի, բայց սիրում եմ։ Դե լավ, կին եւ տղամարդ քո ամենասիրելի դերասանները աշխարհահռչակ, մեր օպերատորները ոնց որ բավականին ակտիվ են, ողջունում եմ բոլորիդ, քո սիրելի տղամարդ եւ կին աշխարհահռչակ դերասանները։ Ինձ թվում է, ես իմ սիրելի տղամարդ դերասանի մասին բազմիցս խոսել եմ եթերից։ Բենեդիկտ Կամբերբեջ, օքեյ, իսկ կինը։ Այո, սիրում եմ Նիկոլ Քիդմեն։ Շատ յուրահատուկ դերասանուհի է ինձ համար, երբ սահմանափակվենք մեկական ասելով, թե չէ եթե Իսկ ո՞ր ֆիլմն է սիրում Նիկոլ Քիդմանի։ Նիկոլ Քիդմանից նայել եմ Դոգ ֆիլմը։ Ես անկեղծ կլինեմ, առաջին անգամ որ նայեցի Կիսա թողեցի, ես հասկացա, որ դա իմը չի, չեմ կարողանում ամբողջովին հասկանալ եւ շարունակել միտքը, եւ դա ինձանից պահանջեց մոտ 2-3 տարի, որ ես նորից վերսկսեմ նայել, վերջապես հասկանամ, թե ինչի մասին է։ Եվ նույնն էլ խորհուրդ եմ տալիս բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ պատրաստվում են նայել, հիասթափությունը թող վերջնական չլինի։ Իդեպ, մինչ հաջորդ բամբասանքին անցնելը, ես շաբաթ-կիրակի օրերին մի շատ հետաքրքիր սերիալ նայեցի։ Թե ինչպես է նկարահանվել կրկնքահայ ֆիլմը, կրկնքահայրը, դրա մասին սերիալը նկարահանվել, ուղղակի հրաշք էր դա։ Դա ուղղակի հրաշք էր, թե ինչ։ Ինչպես է կոչվում հենց այդպես, հա՞։ Չէ, ես ասեմ, առաջարկ։ Առաջարկ։ Ինքը բավականին հետաքրքիր է, թե ինչ դաժանությունների եւ տանջանքի միջով են անցել դերասանները եւ դեռ մեկ են գողացել։ Դերասանները, չէ, ամբողջ ֆիլմի ստեղծագործական կազմը, թե ինչ խնդիրների միջով են անցել, թե մաֆիայի հետ ինչ խնդիրներ են ունեցել, կառավարության հետ ինչ խնդիրներ են ունեցել, առհասարակ իտալացի հասարակության հետ ինչ խնդիրներ են ունեցել։ Եվ կարողացել են ամեն ինչ հաղթահարել։ Եվ մի հրաշալի պրոդյուսերի շնորհիվ, որը բոլոր հարցերը կարողանում էր կարգավորել եւ արդեն ծեր անցել էր այդ ֆիլմի ձեռքը, բայց իրանք ասում էին, որ ֆիլմը պարտադիր պետք է լինի, թե ինչպես ամբողջ ամերիկան չեր ուզում, որ Ալ Պաչինոն նկարվի գլխավոր դերերում, թե ինչպես Մարլոն Բրանդոն բոլորին զարմացրեց եւ ինչ ոգևորությամբ էին նրանք ուրախացել, որ Մարլոն Բրանդոն մեծն վարպետը պետք է նկարահանվի։ Իսկ դու գիտես Մարլոն Բրանդոն, որ գնա առաջարկը, երբ որ ստացել է, հետո պատասխանել է, որ ես ընդունում եմ առաջարկը, երբ որ արդեն ռեժիսորը եւ պրոդյուսերը եւ այնտեղ թիմը գնում է, որպեսզի Մարլոն Բրանդոյի հետ ծանոթանա մոտիկի ձեւալ, արդեն ինքը կերպարը պատրաստ այդ կերպարով դուրս է գալիս։ Կերպարով նստած էր։ Այո, ինքը այդ կերպարով դուրս է գալիս եւ ասում են, այ քեզ մեծ վարպետ, շատ հետաքրքիր է, մենք էստեղ էլի նորություն ունենք, որ խնդրեմ կկարդաս։ Հասկացա։ 3 մետր բարձրությամբ բրոնզե սարդը աճուրդային նոր ռեկորդ է սահմանել։ Լուիզա Բուրժուայի 1996 թվականին արված սարդը քանդակը, որն ունի ավելի քան 3 մետր բարձրություն եւ 5 մետր լայնություն, վաճառվել է $32.8 միլիոն։ Բուրժուայի աշխատանքի համար աճուրդում նոր ռեկորդ է սահմանվել։ Ֆրանսա-ամերիկացի նկարչի սարդանման ստեղծագործություններից միայն 4-ն են երբևէ հայտնվել աճուրդում։ Բուրժուան, որը մահացել է 2010 թվականին 98 տարեկանում,
Իր սարդերը սկսել է ստեղծել 80 տարեկանից հետո, սակայն բարձրահասակ արարածները դարձել են նրա ամենահայտնի ստեղծագործությունները։ Այս շարքի քանդակները ցուցադրվում են աշխարհի բազմաթիվ առաջատար թանգարաններում։ Այո, բավական է։ Ինչև է, ես հասկացա, որ որևից է նպատակ երազանք իրականացնելու համար երբեք ուշ չի լինում։ Երբեք պետք չի հանձնվել։ Բայց հիմա մի քիչ ուշադ էս, ինքը արդեն մահացել է ու 32-ով։ Բայց իրականացրեց մի կարևոր նպատակ եւ երազանք եւ թողեց այնպիսի պատմություն, հա, եւ անուն, որ տարիներ շարունակ գուցե եւ դար շարունակ խոսելու են եւ հիշելու են եւ հիշատակելու են նրան։ Ամեն դեպքում նմանատիպ պատմությունները ինձ թվում է այս աշխարհում բազմաթիվ։ Ուզում եմ ասել 80 տարեկան ու դեռ հույս կա որևից է բան ստեղծելու մնայուն։ Լավ։ Շատ հետաքրքիր է, բայց ամեն դեպքում այս նորությունները բավականին հետաքրքիր են, որովհետև մենք գիտենք եւ խոհարարական ոլորտում եւ առհասարակ քանդակի եւ նկարի եւ ստեղծագործական ոլորտում մենք բոլորս գիտենք, որ կան մարդիկ, ովքեր որ բավականին մեծ տարիքում են հասել մեծ բարձունքների, մեծ հաջողությունների, սա նշանակում է, որ մոտիվացիան եւ այդ դրական էներգիան, որը որ դու գեներացնում ես, ինչ որ մի պահի իր պատուհները տալիս է, պարտադիր։ Ունեք, ես հիմա չեմ լսում, ինչ է ասում մեր ռեժիսորը, այ հիմա լսեցի։ Ասում է տեսահոլովակ, ասում է տեսահոլովակ, որ երաժշտությունը ձեր դրամատուրգությունը եւ ռեժիստադիտողի շատ է բարձրացնում։ Հոգիս էլ է պարում։ Ինչի մասին է խոսքը, սիրով երաժշտություն կենտրոն թիմի հետ։ Թող լիայի հոգին պարի, մենք երաժշտություն լսենք։ Մոտ 50 տարեկան Լարա Ֆաբյանը ինչպես միշտ շքեղ է, շատ գեղեցիկ երգեր եւ շատ աղանդավոր։ Ի դեպ շատ հետաքրքիր են երգի խոսքերը, նշվում է այն մասին, որ անկախ այն դժվարություններից, որոնք հանդիպում են հարաբերությունների մեջ եւ տարաձայնություններից, ես զգում եմ, որ մեր սիրո արդյունքում մենք ուժեղ ենք, մենք դա կհաղթահարենք, մեզ մոտ դա կստացվի եւ նախքան դռները կարելի է փակել եւ հրաժեշտ տալ մարդկանց, կարելի է մի պահ կանգ առնել, վերհիշել մեր ունեցածը, մեր ապրածը եւ հասկանանք, թե որքան ուժեղ ենք, որ անցել ենք այս ամենի միջոցով, այս ամենի միջով։ Իմ կարծիքով ֆրանսերեն լեզուն աշխարհի ամենագեղեցիկ լեզուներից է, մանավանդ երկի տեսքով, իհարկե հայերենից հետո, եւ այնպիսի վարպետներ, որ Շարլ Ազնավուրներ եւ իհարկե նաեւ Լարա Ֆաբյանն է, իրենք շատ գեղեցիկ ձևով երկի միջոցով ներկայացնում են այդ լեզուն, ինքը շատ գեղեցիկ, շատ հնչյուն է։ Չգիտեմ, սիրո լեզուն է։ Այո, տեղյակ են, թե ոչ մեր հեռուստադիտողները կամ հասցրել են այդ ժամանակ դիտեն 88 թվականին մասնակցել է Եվրատեսիլին եւ գրավել է 4-րդ հորիզոնականը Լարան։ Այո, այո, բայց կարելի է դրա մասին այլևս էլ չխոսել, քանի որ Եվրատեսիլ մրցույթը հիմա այնքան տարօրինակ մրցույթ է դարձել, որ իմ կարծիքով Լարա Ֆաբյանները այնտեղ գործ չունեն հետ այսօր։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ խոսենք մեր Հովանավորի մասին։ Աբովյան քաղաքի Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնում շարունակվում է 50% զեղչը համակարգչային տոմոգրաֆիայով հետազոտությունների համար։ Բազմաթիվ բուժառուների խնդրանքով, որն ունի հատուկ բարեգործական նշանակություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Հետազոտվեք մինչև 2023 թվականի մայիսի 30-ը եւ վճարեք 20,000 դրամ նախկին 40,000 դրամի փոխարեն։ Վախ հայտնաբերեք ողնաշարի, հոդերի, գլխուղեղի, թոքերի, լյարդի, ստամոքսի, ենթաստամոքսային կեղծի, երիկամների, միզապարկի, սրտի կորոնար անոթների, աորտայի, ստորին վերջույթների անոթների եւ այլ օրգանների հետ կապված խնդիրները եւ կանխարգելեք դրանց սրացումը։ Շտապեք գրանցվել նախորոք եւ հետազոտվել այժմ ավելի մաչելի։ Քաղաք Աբովյան, Պիոներական 1, Կոտորակ 1, հեռախոսահամար 099-42-07-40, 098-15-78-47։ Շատ լավ, եթերը շարունակվում է, այստեղ մենք տեսնում ենք, որ խոհանոցում բավականին ակտիվ Համլետը պատրաստական կանգնած է, կարծես թե ասում է հա մեծեք, համեղ բույրերից հետո տեսնում ենք, որ այնտեղ ամեն ինչ պատրաստ է, Համլետ ջան պատրաստ է։ Այո, իհարկե։ Կարող ենք համենալ, կարող ենք համտեսել, կարող ենք արտահայտել մեր վաու կարծիքը։ Այս անգամ ես թող բոյով երևամ, դավ, վերևում կանգնեմ։ Մեկա բոյով չես երևալու։ Ոնց չեմ երևալու, հիմա կստուգ եմ։ Գոնե քո բոյին։ Լավ։ Ահա, փորձենք։ Բայց ինչ փորձել, ուզում եմ Համլետը եւս մեկ անգամ ներկայացնի, իրենից ինչ է ներկայացնում։ Այլազան։ Այլազանը եւ ավանդակ։
Մեծ սիրով ներկայացնեմ ավանդական հայկական խոհանոցի լավագույն ապուրներից մեկը, որի պատրաստման համար օգտագործում է ձեռքի տակ եղած գրեթե բոլոր բանջարեղենները այս սեզոնին բնորոշ, կոչվում է Այլազան, թրքալեզու հասարակության կողմից մեր մոտ ինտեգրացված Աջապ Սանդալ ուտեսն է, որի ճիշտ անվանումը Այլազանն է, պատրաստման համար օգտագործում ենք բանջարեղենները, որոնք անհրաժեշտ է որոշակի մշակումներից հետո տապակել բուսաղով և կարաքով, ընթացքում արդեն ավելացնել համապատասխան արգանակը և մարմանդ կրակի վրա երկար ժամանակ եփել, որպեսզի ստանանք սոուսանման զանգված։ Հիմնական բանջարեղեններից դդմիկը, սմբուկը, պղպեղները, ինչպես նաև լոլիկը, կարտոֆիլը, կանաչ լոբին են ինչը, որ այս սեզոնին ձեռքի տակ կարող եք ունենալ։ Ամենավերջում համում ենք աղով և պղպեղով, ինչպես նաև թարմ կանաչ ենք ավելացնում։ Այո, շատ համեղ են, շատ համեղ են։ Ինչպես հասկացանք, մոտ 1 ժամվա ընթացքում հնարավոր է պատրաստել այս ուտեստը։ 1 ժամ 15 րոպե։ 1 ժամ 15 րոպե, 15 րոպեն։ 15 րոպե, 15 րոպե։ Նախապատրաստական փուլն է։ Շատ լավ։ Եվ շատ ճիշտ նշեցիր, սեզոնն է պատրաստելու այս ուտեստը, որովհետև բանջարեղենը թարմ է եւ ավելի համեղ է ստացվում այս ուտեստը, եւ ես կարծում եմ նաեւ առողջարար է, որովհետև հիմնական պարունակությունը օգտակար բանջարեղեն է։ Այո, եւ իհարկե առիթից օգտվելով մեր հայրենագիտներին հորդորել, խնդրել, որ նմանատիպ շատ կարևոր ուտեստները, մեր հայկական ուտեստները հայկական անվանումներով մենք հիշենք, ֆիքսենք եւ իհարկե նաեւ առօրյայում շատ օգտագործենք, որպեսզի դա նստի մեր խոսքին եւ մենք խոսենք հայերեն։ Շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ եք, կհանդիպենք վաղը առավոտյան։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող բոլորիդ, մաղթում ենք լավ օրվա, շարունակություն, դրական հույզեր, կհանդիպենք վաղը։ Հաջողություն։